Դհոլ զուռնայով, տոնական սեղանով են դիմավորում հաղթանակ դաշինքին Վաղարշապատի Այգեշատ գյուղում։ Սևակ Խաչատրյանը մանրամասն ծանոթացել է գյուղի խնդիրներին ու մարդկանց հոգսերին, բնակիչներին ներկայացրել ապագա ծրագրերը։ Շատ գրանդիոզնի ծրագիր կասել։ Բոլորս միասին ընտրվելուց հետո անելու ենք։ Հաղթանակ դաշինքի առաջին համարի թեկնածուն դիմելով ներկաներին կոչ է արել անպայման մասնակցել նոյեմբերի 16-ի թիմ ընտրություններին։ Ամեն ձայն որոշիչ է։ Ես Սևակն եմ, խնդրենք, հա, խնդրենք ակտիվ մասնակցենք ամսի 16-ի ընտրություններին։ Մենք արդարացնելու ենք, վստահ եղեք մեր թիմով, բոլորս միասին։ Ինչ անում եք ուրախության, ախպեր ջան, ամսի 16-ին ակտիվ մասնակցենք։ Բնակիչների խոսքով Էջմիածնին սրտացավ քաղաքապետ է պետք, ոչ թե նախընտրական խոստումներ տվող։ Հուսով են, որ հաղթանակ դաշինքը հաղթանակ կբերի հոգևոր մայրաքաղաքին։ Հաջողություն եմ ցանկանում, ամեն ինչով կմասնակցենք ամեն ձևով։ Եղավ ցավդ տանես, շատ-շատ մերսի, լավ եք, նորմալ է ամեն ինչ։ Մի հատ իմ բուկլետից քեզ տամ, հաստատ, հանուն մեր ընկերների հիշատակի։ Բարությունով լինի, խաղաղությունով լինի, պատերազմ չլինի, արդարություն լինի, Սևակ ջան։ Շատ ապրեք մեր։ Հաղթանակ դաշինքը շարունակում է իր հանդիպումները, զրուցում մարդկանց հետ, մոտիկից ծանոթանում համայնքում թաքնված խնդիրներին։ Զարուհի Սահակյան, Հարություն Մաթևոսյան, Հայլուր։ Հայաստանում եւ աշխարհում տեղի ունեցող իրադարձությունների մասին առաջինն իմանալու համար բաժանորդագրվեք մեր ալիքին, սեղմեք զանգակը, որ բաց չթողնեք ամենահրատապը, ամենակարևորն ու հետաքրքիրը։